Հայոց ցեղասպանության 106-րդ տարելիցի նախորեին Էրմենի Հաբեր.am-ը զրուցել է Թուրք գրող եւ թարգմանիչ Մուրադ Ույուր Քուլակի հետ։ Հայ ընթերցողը նրա հետ ծանոթանալու հնարավորություն կունենա Հրանտ Դինքի հիշատակին նվիրված հոդվածների ժողովածուի շնորհիվ, որը թարգմանվել է հայերեն եւ շուտով կտպագրվի Հայաստանում։ Գրքում տեղ գտած հոդվածում Ույուր Քուլակի հերոսը, ով իրական կերպար է, երիտասարդ ժամանակ պատմում է, թե հայերը թուրքերին տակառներն են լցրել եւ արյունը խմել, բայց ծերության տարիներին սկսում է բոլորովին այլ պատմություններ պատմել թուրքերի ոչրագործությունների մասին։ Եվ ահա, Համզա պապիկը բավականաչափ ծերացավ, ու երբ ոտ գցեց թուլամտության խաղաղ եւ անորոշ աշխարը, նրա պատմությունը կամաց-կամաց սկսեց փոխվել, ու պատմությունն արդեն սկսում էր միշտ նույն հարցով. Գիտեք, թե ինչու է Քզըր Էլմակ գետի անունը Քզըլ Էլմակ, կարմիր գետ, ու անմիջապես էլ պատասխանում էր, որովհետև հայի արյամբ էր լցվել։ Մենք 10 հոգու միմյանց էինք կապում, որ փամփուշները զուրջ ծախսենք, մի կենդ փամփուշտով զարկում գետին էինք գցում բոլորին։ Հայոց ցեղասպանության ճանաչումը և դատապարտումը ինչ կտա թուրք հասարակությանը և ինչ կարևոր նշանակություն կարող է ունենալ հետագայի համար։ Հայոց ցեղասպանությունն այն ոլորտներից է, որտեղ մենք չենք կարողացել հաղթահարել մեր ատելության, չարության, վրեժխնդրության զգացումը։ Եվ գուցե ամենակարևորը, Թուրքիայի բնակչությանը պարուրած վայրի ազգայնամոլությունը չի կարող վերանալ, քանի դեռ չի կայացել առերեսումն այդ մեծ պատմական հանցանքի հետ։ Եթե ուզում ենք կերտել քաղաքակիրթ, բարեկեցիկ, ժողովրդավար պետություն, ուրեմն անպայման պետք է առերեսվենք Հայոց ցեղասպանության հետ։ Մեզ պետք է մտահոգի այն հարցը, թե ինչու 1915-ից առաջ շուրջ 2 միլիոն կազմող հայացգից 10 տարի հետո նույնիսկ անունները չմնացին։ Այդ մտահոգությունն այն օղակն է, որը կարող է մեզ կապել մարդկության և մարդկայնության հետ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի ընտրվելուց առ այսօր նա Էրդողանի հետ հանդիպում և հեռախոսազրույց չի ունեցել։ Ինչ եք կարծում, թուրք-ամերիկյան հարաբերությունների ներկայիս լարված փուլում Բայդենն իր ուղերձում կօգտագործի ցեղասպանություն բառը։ Չեմ կարծում, թե Բայդենի կամ ցանկացած այլ արևմտյան լիդերի քաղաքական նախընտրությունները կարող են շատ անմեղ լինել, բայց Հայոց ցեղասպանության հետ կապված ցանկացած ճանաչում, ընդունում կամ Թուրքիային ուղված ճանաչման, ընդունման եւ առերեսման կոչ պարունակող ցանկացած որոշում դրական եմ գնահատում։ Թուրքիայում կան արդյոք քաղաքական ուժեր, որոնք եթե գան իշխանության, ապա հակված կլինեն ցեղասպանությունը ճանաչել, այլ ոչ թե ժխտել։ Այս առումով բավական ճանապարհ է անցել Թուրքիայի աշխատավորական կուսակցությունը, որի անդամն եմ ես, ինչպես նաև ժողովուրդների դեմոկրատական կուսակցությունը, որի անդամն եմ եղել նախկինում։ Իշխող արդարություն և զարգացում կուսակցության օրոք հայերի հանդեպ ատելությունը, ռասիստական քաղաքականությունն ինչ է կարծում, կմեղմանա թե կխորանա։ Չեմ կարծում, թե իշխող արդարություն և զարգացում կուսակցության կողմից որևէ բարեխիղճ և առողջ հարաբերություն կարող է կառուցվել։ ԱԶԿ-ն սեփական իշխանությունը պահպանելու համար ամեն ինչի պատրաստ է։ Չեմ կարծում, թե նրա այդ անարդյունավետ իշխանությունը որևէ լավ բան կամ օգուտ կարող է բերել Թուրքիայի ժողովուրդներին։ Ցանկացած կործանիչ որոշում այս իշխանության կողմից կարող է ընդունվել առանց աչք թարթելու։ Այս իշխանություններն անհոգի, անկիրթ և դաժան են։ Ինչպիսի հեռանկար եք տեսնում Հայաստան-Թուրքիա, հայ ժողովուրդ, թուրք ժողովուրդ հարաբերություններում։ Ես այս հարցին լայն եմ նայում։ Աշխարի ոչ մի ազգ մեկ այլ ազգի հետ խնդիր չունի։ Մանավանդ այն ազգերը, որոնց ուտելիքները, պարերը, երգերը, աչքունքը միմյանց այսչափ նման են, նրանց հաշտության համար որևէ չնչին արգելք չի կարող լինել։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Հայաստանի քաղաքագետների միության նախագահ Հմայակ Հովանիսյանը։ Ադրբեջանը կանդամագրվի ԵԱՏՄ-ին, Դուգինն ասում է, որ Մոսկվան իր կողմից ամեն ինչ արել է դրա համար։ Դուգինն ուրիշ բան էլ է ասում է, որ Ադրբեջանն այսուհետև Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն է
իսկ Հայաստանը մնում է դաշնակից։ Հիշենք ռուսական հայտնի ասացվածքը երկու նապաստակների հետևից վազելու տխուր հետևանքների մասին և փորձենք պատասխանել հետևյալ հարցին. Ինչով է ռազմավարական դաշնակիցը տարբերվում սովորական դաշնակցից։ Փորձը ցույց է տալիս, որ ոչ մի բանով։ Այսօր ռազմավարական ես, վաղը սովորական, իսկ մյուս օրը կարող է դաշնակից էլ չլինես։ Սեր Սարգսյանական ֆուտբոլային դիվանագիտությունը և հայ-թուրքական սահմանն ամեն գնով բացելու պատրաստակամությունը 10 տարի անց պետք է բերեին և բերեցին հենց այսպիսի արդյունքի։ Եթե հայերը պատրաստ էին այդքան թանկ գին վճարել Թուրքիայի հետ լեզու գտնելու դիմաց, համաձայնելով թուրքերի հետ համատեղ պատմաբանների հանձնաժողով ստեղծելուն և դրանով իսկ վիճահարույց դարձնելով հայոց ցեղասպանության պատմական իրողությունը, ապա ինչու պետք է օտարները հնարավորության դեպքում աճուրդի չհանեն հայկական շահերը։ Իսկ հայկական շահերն աճուրդի հանելու հնարավորությունն օտարներին տվել է մեր քաղաքական վերնախավը, որը պատերազմում սեփական դիվանագիտական պարտությունն այսօր ձգտում է վերագրել մեր զինվորականությանը։ Երևանը պարտվել է Բաքվին ոչ թե մարտի դաշտում, այլ Մոսկվայում Կրեմլի կառավարական կաբինետներում, որտեղ Իլհամ Ալիևը կարողացավ առավելության հասնել Սերժ Սարգսյանի և Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Դա տեղի ունեցավ մի իրավիճակում, երբ այն հայ քաղաքագետներն, ովքեր Կրեմլի և հին հրապարակի այդ նույն մոսկովյան կաբինետներում 90-ական թվականներին կռել էին առաջին Ղարաբաղյան պատերազմում հայոց հաղթանակը, ֆիզիկական հաշվեհարդարի սպառնալիքով վտարվեցին ազգային ժողովից, իսկ հետո ենթարկվեցին բիրտ հալածանքների և հետապնդումների Սերժիկ Սարգսյանական քրեա օլիգարխիկ մաֆիայի կողմից։ ԵԽԽՎ-ը օրակարգում գերիների հարցը ներառելուն դեմ և ձեռնպահ է քվեարկել նաև Ռուսաստանը։ Ինչու՞, ինչքանով է տեղին այն հիմնավորումը, թե հարցը պետք է կարգավորի միջնորդ Ռուսաստանը և դրա համար չի ուզում այն ներառել ԵԽԽՎ-ը օրակարգում։ Դա ցույց է տալիս, որ Ռուսաստանի Դաշնության պատգամավորական պատվիրակությունը ԵԽԽՎ-ում համաձայն է Դուգինի հետ և համարում է, որ հայերի հարցերն իրենք պետք է լուծեն միայն թուրքերի և ադրբեջանցիների հետ միասին։ Այդ առումով դուք միանգամայն տեղին եք ինձ այս հարցը տալիս Դուգինի բացահայտումների վերլուծության համատեքստում։ Իսկապես այս քվեարկությունը ոչ այլ ինչ է, քան դեմարշ եվրոպական կառույցների և հետ պատերազմյան իրավիճակում նրանց միջամտության փորձերի դեմ։ Արչը հայտարարել է, որ հետխորհրդային տայգայում այսուհետև միայն ինքն է տերը և տիրականը, և ոչ մի միջամտություն չի հանդուրժի։ Դրան պետք է վերաբերվել հաշվի առնելով հետխորհրդային տարածքում Ռուսաստանի և Արևմուտքի միջև գնալով ավելի ու ավելի սրվող դիմակայությունը։ Սակայն այստեղ չի կարելի անտեսել նաև այն փաստը, որ մեր պատգամավորներից նույն բարգավաճող Միքայել Մելքումյանը, ով հայտնի է Նավալնու հալածանքի հարցը ԵԽԽՎ-ում քննարկելու դեմ իր սկանդալային ելույթով, կարող էր և պետք է Ռուսաստանի Դաշնության պատգամավորների հետ համապատասխան աշխատանք տաներ մեր պատվիրակության այդ հերթական խայտարակությունը կանխելու համար։ Ի վերջո, քաղաքական տորգը ժամանակակից քաղաքականության անկախտելի մասն է, և եթե քո նպատակը ոչ թե կաշառվելն է, այլ սեփական երկրի շահերը պաշտպանելը, ապա բարի եղիր բացատրել, թե ինչ է ստացել օտարին պաշտպանելու կամ քարկոծելու դիմաց։ ԵԽԽՎ-ն ակումբ չէ, այնտեղ բախվում են ոչ թե տեսակետներ, այլ շահեր և տա աստված, որ մեր կատարմամբ բախվեն ոչ թե կոռուպցիոն, այլ ազգային շահեր։